Դերասանուհին Ազենի Հովանիսյանը այս շրջանում բավականին ակտիվ աշխատանքային գործունեություն է ծավալում, որը հիմնականում կապված է հենց իր հեղինակային հաղորդումների հետ։ Նրա հերթական կամուրջներ հաղորդման հյուրներ դարձել երգչուհին Ունե Եսայանը և Նասենիի հետ նրանք զրուցել էին ամենատարբեր թեմաների մասին։ Զրույցի ընթացքում Ունե Եսայանը պատմել էր նաև իր և ամուսնու Ավո Խալաթյանի հարաբերությունների մասին, և հենց այստեղ էլ Նասենին խոսել էր նաև իր ամուսնանալու թեմայի մասին ու հումորով ընդգծել, որ ինքը արդեն կես դար ուշացել է։ Նշենք, որ ավելի վաղ էլ անդրադառնալով հետևորդներից մեկի հարցին, դերասանուհին կրկին անդրադարձել էր այդ թեմային։ Здравствуйте, скажи, пожалуйста, вы вышли замуж? Я надеюсь, это вопрос, потому что да, вопросительный знак не поставлен. Нет, я не вышла замуж. Я свободно парю. Птица свободного полета. Чай маму снаться. Ждем хороших предложений. Я. Лёс, it's me, писать. Барри, ож. Че, чем кену. Чистац пун. Чем хасцену. Байц, это капчуни. Кани дар чек кену мунек. Микич, жаманак, авель. Кани хашвин, горцанек. Ну и ниск. Համակենտրոնացման ճամբարներում կարողանում էին վերապրել այն մարդիկ, որոնք ունեին նպատակ, կոնկրետ նպատակ, երազանք կամ չգիտեմ, մի բան, որը օգնում էր նրանց կարճել կյանքից ու ոչ թե ուղղակի ապրել, ուտել կամ քնել կամ չգիտեմ տարապել, այլ իսկապես փորձել ապրել, գործել, ստեղծել, գնալ դեպի այդ նպատակ, անկախ նրանից, որքանով է այդ ճակերտավոր նպատակը խորքային, համամարտկային կամ շատ նեղանցնական։ Հիմա ես նպատակ եմ դրել ուժեղանալ, այնքան որ կարողանամ դրսից ներսի վրա ազդեցություն ունենալ, այնքան որ ներսից կարողանամ, որ կարողանամ ներսից դուրս ազդեցություն ունենալ, որ մենք միասին ոչ թե ֆորս մաժոր սիտուացիաներում սկսենք փրկություն փնտրել կամ գտնել կամ իրար օգնել, այլ նախապես, որտեղ եթե լինենք շատ անկեղծ, այնպես չի չէ, որ բան է փոխվել կամ վտանգն է պակասել, լրիվ հակառակ, դրա համար չենք օգնում, էլի ձեզ ասեմ, ես լսեմ, դե անիմաստ է օգնել, այդ մի լավ բան չի բերում, ձեզ լավոր աշխատանքային ասպարով, որ ուղեղն ու միտքը զբաղվի միայն կոնստրուկտիվ, կառուցողական երևույթներով, որ ձեր կյանքում ավելորդ թույն չթողնի ներս գա, մանավան թույնը հուսահատության տեսքով, ու այն վատ մտքի, որ ամեն ինչ անիմաստ է, ինչու եմ ես դա անում, չէ, ոչինչ անիմաստ չի ես կյանքով։ Տղաներ և աղջիկներ ջան, այսպես 6 մետր արանք թողելով ու ուրիշ մեքենայի համար տեղ չթողելով, դուք ուղղակի ուզում եմ ասել, որ ձեր նկատմամբ շատ մեծ մի բան է, հայհոյանքների կույտ է կողորտում, այդ ուղղակի անշնորհության հարց է։ Երեք ինչ-որ տեղ կարդացի, որ հս կարմիր գծերը, չգիտեմ ինչքան, բավականին շատ թանկանում են, որ իբր փոքր կենտրոնը ազատվի։ Ես օրինակ ինձ հույժ ուզում է մի հարց, այս խնձորի տուփեր, մասամակատներ դրած բան, կանգնեցնողները ինչ են լինելու, որովհետև երբ որ դու համ վճարում ես այդ կարմիր գծերը, համ էլ գալիս ես ու տեսնես այդ տեղը զբաղեցրած է, մի հատ էլ դրա համար պիտի գումար վճարես, այս շատ կարևոր հարց է, դա մեկ, և երկրորդ, օրինակ ես անպատասխանատու կայանողները, որ 1.5 մետր են թողնում արանքում ու ոչ մի կերպ որևէ նորմալ վարորդ չի կարող տեղավորվել, ու այդպես ասենք մի 4-5 մեքենա կորցնում է կայանելու հնարավորությունը, այլ այդ անբարեխիչ վարորդների հետ ինչ է լինելու, թե մենք ուղղակի միակողմանի հափող ենք տալի ախելի, ու վերջում անընդհատ ուշանում ենք մեր կարևոր հանդիպումներից ու աշխատանքից, վերջն է։ Այսքան տարվա վարորդ եմ, բայց ես վերջին հետապում ընդգծված նկատում եմ, որ կա ավակ սերնդի տղամարդկանց վարորդական մի բան, ան ուշադրություն, որը շատ վտանգավոր է, ու ես չեմ հասկանում, թե դա սերնդային է, թե ուղղակի հոգնել են այդ մարդիկ, բայց ինքան վտանգավոր իրավիճակներ են ստեղծվում պահի տակ, ես չեմ ասում չբարեն, վերջին, ինչքան կարիք ունեցող մարդկա, որ պետք է նստի ղեկին, բարի, հասնի ակետից մեկի,
Բայց խայտարակ վիճակ։ Իսկ երիտասարդ որոշ տղաների օրինակ ան համբերությունն ու իրենց խորթային վստահությունը ուղղակի զարմացնում է։ Այսինքն եթե որոշ վարորդներ ծնվել են պատահաբար արական սեռի ու պատահաբար հանդիպել են տարբեր կին վարորդների, չի նշանակում որ իրենք վիրտուոզ են, իսկ այդ կին վարորդը բան անտաղանդ բոլորովին, դա չի նշանակում որդիս կամ եղբայրս կամ չգիտեմ, հավաք պահեք ձեզ ձեր ղեկելի։ Նորմալ է, որ արդեն 24 ժամ Ստեփանակերտ չեն կարողանում հասնել մարդիկ ու չեն կարողանում դեղորայք տանել։ Նորմալ է, որ ամեն անգամ բնապահպաններ, Չակերտավոր բնապահպանների տակ ազերները փակում են անընդհատ, միակ միջպետական ճանապարհը։ Նորմալ է, որ անընդհատ մարդկանց ականջներին կախում էին բան, խոտ, որ այլընտրանքային ճանապարհ, այլընտրանքային ճանապարհ նշանակում է երկրորդ ճանապարհ ու այլընտրանքային, բայց մենք չունենք նույնիսկ մեկը։ Դուք հասկանում եք, որ Արցախը ընդհանրապես կտրում է ամեն ձևով Հայաստանից ու 120,000 Հայաստանի Հանրապետության կապույտ անձնագիր ունեցող ազգությամբ հայ մնում է գերության մեջ, փաստացի, թշնամու օղակի մեջ։ Դուք հասկանում եք այդքանը։ Ես չգիտեմ էլ, լավ է, տոնածառը կա, ամեն ինչ զարդարված է, քաղաքը վայելեք։ 1915 թվականին առաջին ու հիմնական ցեղասպանողը հային եղել է հայը, այսօրվա հայի պես անտարբեր հացով ապրող մենակ, մենակ իր քթի շուրջը տեսնող, այն կողմը ոչինչ չնկատող, անհայրենիք, անարմատ, անխիղճ, անհոգի, անսիրտ, անգեն, անծակում, այն որ իրեն այն հարևանի աննով կոչում են ու ինքը չի վիրավորվում, այ այդ հայը եղել է ցեղասպանության հիմքում ամբողջայության։ Եվրամիության դիտորդները ամբողջությամբ ավարտում են իրենց առաքելությունը ամսի 19-ին, ֆիքսեք այդ, էլ կարիք չկա դիտել, ամեն ինչ դիտել են, դիտված է ամեն ինչ։ Չէ, ոչ մի ճանապարհ իրենք չեն տեսել, որ փակել են, իրենք դիտումներ չունեն, նման դիտարկումներ չունեն։ Ամերիկան ասում է, մենք աշխատում ենք այս խնդրի լուծման, խաղաղության, եսի միջի համար։ Ես քպեական մի հատ տարիքով մարդ եք, ունի տարիքի ծամաճի լուրջ եմ ասում, ասում է, միայն ռուս խաղաղապահներն են Արցախի հայության ապահովության երաշխավորը, թող իրենք էլ այդ հարցերը լուծեն։ Լուրջ եք ասում ձյաց, ասենք դուք Աստծուց չեք վախենում, լավ դուք գոնե չարից վախեցեք, նույնիսկ չարը ձեզ չփրկի։ Չէ, այս թող բոլորի դիմացը այդքանը կասեմ, ձեր դիմացը։ Իմ արցախցի ընկերներին ուզում եմ հարցնել, եմ նախագեն ձեր ուր է, այդ նախագահ ունեիք էլ, որ նախագահի հն չարժի ասել, այն որ եվրոպաներում սուրճ էր խմում քանի օրա ու աջուձախ ձերքա որ սեղմում է, ի՞նչ անելու, էլի սուրճ ա խմելու, այն 2020-ի պատերազմի նման ոտը ոտին գցած, հետո սուրճի մրուրի վրա գուշակի, հա, բանը հա երկիր ունի թե չէ, պետությունը կա թե չէ, թե ինքը դեռ նախագեննա թե չէ, բայց պաշտոնյաները մեկը մեկից, որ հիմա մեր տեղը այստեղ է եւ մենք եկել ենք փրկելու, բա ի՞նչ բան ասեմ, անտերին գելնա տանը, տերովին տերը, այս երկրի տերը պիտի մարդ է լինի, մարդը, այդ ժողովուրդը, հայը, հայը ինքը իրան տեր չեղավ, աշխարհում ոչ ոք տեր չի լինի, ոնց չենք հասկանում, մենք իրար տեր չեղանք, այս անտերը։ Բարի Լուիս, այդ գրածս իսկապես ինձ համար շատ կարևոր է, որտև կամուրջներ հաղորդմանս, երբ որ տարբեր հյուրերի հրավիրում եմ, իմ կոլեգաները, լինեն արտիստներ, լինեն նկարիչ, դերասան, թե երգիչ եւ այլն, գիտեք, շատերի մոտ կա մտավախություն, ովքեր մանավանդ այս վերջին ետապում հանրային մեծ ակտիվություն չեն ցուցաբերում, կամ մտավախություն, որ իրենք կարող են կարծիքը ասել իրենց որևէ երևույթի նկատմամբ, այն ամենաչակերտավոր անշարժ թվացող երևույթի նկատմամբ կարող են ասել իրենց կարծիքը եւ հետո դատապետվել, հա, իրենց կարծիքի համար։ Այստեղ գիտեք կարևորը ճիշտ ու սխալը չէ, այլ այն, որ այդ մարդը ունի
իր հիմնավորված տեսակետը այս կամ այն երևույթի վերաբերյալ։ Եվ երբ որ մանավան թանգային մարդը ասում է ինչ-որ մի բան, այսինքն երբ որ որևէ թանգային կերպար գնում է ինչ-որ մի տեղ հյուր, տալիս է հարցազրույց, կամ թե կուզ գրում է իր սոցկայքում, իդեպ տարբերությունը մեծ չէ, եւ հետո այդ դառնում է ծաղրանքի առարկա, փոխարեն օրինակ լսեն նրա ասածը, հասկանան, օրինակ լրջությունը եւ փաստերով հիմնավորված իր տեսակետը։ Իսկ ինչու է մենք փաստերը անընդհատ ասում։ Իհարկե որևէ բան, որը մենք ասում ենք սուբյեկտիվ, մենք սուբյեկտ ենք, մեր ասածը սուբյեկտիվ է, բայց կան մարդիկ, որոնք էս կենացի մակարդակի վրա ուղղակի խոսում են, ու բոլորը պրոֆեսոր են, բոլորը բան են, հզոր բիզնեսմեններ են եւ այլն։ Չէ, փաստացի, այդ մարդը իր ոլորտի մասնագետն է, եւ երբ որ խոսում է, ու խոսում է իր անձնային օրինակով, մեկ էլ տեսնում ես, այդ իր անձնային օրինակը դարձրել են ծաղրանք, մատի փաթաթա, եւ ասենք այդ տղան էլ, եւ դրա պատճառով ստացվում է, որ այդ տղան, կոնկրետ հիմա տղայի մասին եմ խոսում, եմ լավ ընկերով, այդ ցանկություն չունի ոչ կարծիք հայտնելու, ոչ բան գրելու, ոչ հավես չունի ինքը, որտեղ դնելու է քրքրան իր կյանքը, իր թույլտվությամբ չէ, որոշելու են որտեղ բանա, եթե ճակերտաբը հայտնի է, ինքը դա էլ է հարաբերական մի երկու, եթե հայտնի է, ուրեմն պետք է դնեն ու կլնգեն, էլի այդ խշտում, ուրսինքի մաստը, մի խոսքով բանտված, բանտարկված հոգիների հասարակությունը ձևավորում սոցկայքը իր ատելությամբ ու անհավանական անարդարությամբ, երբ որ գործող գիտուն ու սթափ մարդու խոսքը լրացվում է անհասկանալի լնգու լավազների, ընդգյումրեցիքի լավ խոսքն է, լնգու լավազների ակտիվ